հարգելի երևանցիներ, հարգելի քաղաքացիներ, պարգևավճարները այս իշխանությունները, Երևանի իշխանությունները ավելացրել են 63%-ով 25 թվականի համեմատ։ Ուրեմն վերջին 4 տարվա ընթացքում ընդհանրապես պարգևավճարները ամեն տարի տարվա վրա ավելացել են, բայց այս տարի աննախադեպ աճ ա ունեցել պարգևավճարները։ Անցած տարվա համար, 25 թվականի համար ավելի ճիշտ, նախատեսված ա եղել 714 միլիոն դրամ պարգևավճար։ 2026 թվականի համար արդեն նախատեսել են 1 միլիարդ 128 միլիոն դրամ գումար, որպեսզի պարգևատրվեն, որպեսզի լավ վարձատրվեն։ Դուք վճարում եք հարկեր տուրքեր, դուք վճարում եք թանկ տրանսպորտի համար, դուք վճարում եք թանկ կարմիր գծերի համար, դուք վճարում եք թանկ աղբահանության համար, այս մարդիկ պարգևատրվում են։ Այս մարդկանց պարգևատրությունը 26 թվականին ավելացել է 414 միլիոնով։ Եվ կրկնում եմ, կազմելու է 1 միլիարդ 128 միլիոն։ Դե դուք վճարեք, հարմարվեք, իրանք էլ, այսինքն իրանց գրպանները լցնեն, իրանց կյանքը լավացնեն, իրենց կյանքը բարելավեն, այդ որ ասում էին ժողովուրդ ջան, փոխվելու է, այդ իրանց համար էին ասում, որ կյանքը փոխվելու է, այդ ձեր համար չէին ասում։ Այո, իրենց կյանքը փոխվել է, իրանց բարձր աշխատավարձերին գումարվում է նաև բարձր պարգևավճարներ։ Բարձր պարգևավճարներ, 1 միլիարդ 128 միլիոն։